Ողջույնիմ հրաշք հետևորդներ ջան, այսօր որոշել եմ օրս նկարել, եւ օրը նկարելու հետ մեկտեղ նաեւ ցույց կտանք, թե ինչպես է ձայնս լրիվ կտրվել, թե ինչպես է Էդգար Ձյաձյան, Էդո Ձյաձյան սարքում ջայլամի մսից քյաբաբ։ Ուշադիր եղեք, պրապուստիչ չանեք, որովհետև շատ հետաքրքիր է։ Տիր համով բանասարքելու։ Ես այդ ընթացքում առավոտյան արդեն հասել եմ։ Այսօր շատ շուտ ենք արթնացել 6-ին։ Անայդե պաչմուտը բուդիլնիկ էր դրել առավոտը 6-ին, ինքը որոշել էր, որ պետք է 6-ին մեզ սաղի սանի քնից։ Արթնացանք 6-ին, հասցրել ենք այսօր ահագին գործ անել Բաքու, տունը հավաքել բանդ այդ տնական գործերը, բայց նաև հասցրել եմ, թխում եմ հիմա, Սևամորթի ժպիտ եմ թխում, էսի բեզենամ։ Հիմա ցույց տամ, թե Էդո Ձյաձյան ոնց է սարքում ջայլամի քյուֆթան, հետո ցույց կտամ ոնց եմ հագնում, պատրաստվում ու գնում դուրս։ Քյաբաբ։ Պատրաստելու առաջին անգամ, այստեղ մենք ունենք 400 գրամ ջայլամի միս, փորձնական է էլի սարքում։ Միսը կտրատում է, որ սաղացով անցկացնի։ Կիսասարած վիճակում, որտեղ ես անցած անգամ ասացի, հեշտ է կտրատվում, համել, ամեն քեբաբի համար ճիշտ է, որ սարած լինի։ Նաև ավելացնում է, քանի որ ջայլամի միսը շատ չոր է, բացի դրանից առհասարակ քեբաբի մեջ ավելացնում է խոզի սալ։ Միսա Աղալույան նոյը ինքն է մեզ օգնելու, ես փոծերը բռնելու եմ ռեբազը։ Տղեն պետք է աղա։ Անյան խավիար է ուտում հացով այդ ընթացքում։ Տնական։ Տնական։ Այս խավիարի պատմությունը ձեզ պատմեմ, սովորական փակած պածոյի խավիար չի, քանի որ մենք խորոված ենք անում, խորովածի այդ սալատը, որ սարքում ենք վերջում, ոչ ոք չի ուտում իրականում, շատ քիչ են ուտում, հետո դնում ենք, աղում ենք, էփում ենք, սխտոր ենք ավելացնում, դառնում է տնական խավիար, այդ պահին ուտելու չենք պատրաստվում, էլի։ Եթե ցանկանում եք առհասարակ պահածոների վերաբերյալ վիդեո անեմ, մեծ հաճույքով կանեմ։ Մենակ թե մեկնաբանությունների դաշտում գրեք, դեռ ունեմ մի քանի կարևոր պահածոներ անելու, չնայած որ լեչոն արել եմ, լիքը բաներ արել եմ, բայց էլի լիքը պահածոներ կա անելու, այնպես որ եթե ցանկանաք նման վիդեոներ, դիրեք տակը, ես անպայման կցույց տամ պրոցեսը։ Այդ ընթացքում արդեն պատրաստ է տորթի առաջին շերտը, տեսեք այնքան լավ է թխվել, փափուկ է ինքը շատ։ Հիմա կավելացնենք վրան բեզեն ու կուղարկենք նորից բանը, ջեռոցը, տեսեք սենց տարածում է ու նորից ջեռոցն եմ ուղարկելու, ամենահամով հեծ է լինում, իրանք տակ-տակ է ուտել է։ Ես չեմ սիրում, երբ որ այս շերտը քարանում է, դառնում է բեզը, ինքը միրինգա պետք է լինի, հենց ինքը իսկական Սևամորթի ժպիտը հենց միրինգայի տեսքով պետք է լինի, ես այդպես այն ինքը։ Ես սիրում եմ, որ բանը դառնում խրթխրթան, այ որ դու դու կթխես այնպես, որ դառնա խրթխրթան, ես եկա կամ հաճույքով կուտեմ ու կասեմ, իմ աղջիկը ու մենա համովն է սարքում խրթխրթան տորտը։ Մեջը ոնց վրեն բանը դառնում, չոր ինչ-որ չիպս, մեջն էլ բանը ակուպկայը։ Սող կարտոշի շպատ չունեք։ Տեսեք, միսը նորից է աղում, այսինքն երկրորդ անգամ է աղում, որ ինքը ավելի սենց կպչում դառնում է։ Համեմելու ժամանակն է, արեց կարմիր քաղցր բիբար, սև բիբար ու աղ։ Հա, ինչ համ ուզում եք դա եք անում։ Ու պետք է լավ, հա, սոխ են աղացինք, մեկ հատ էլ սոխ ենք աղացել, ուղղակի ես չկարողացել ու աղը։ Այդ կարել կարող ես տկրատել, բայց աղացող աղալուց հետ ենք ավելի տեն մեկ ոնց է դարձել, լե տեսեք ինչ ինքը։ Արդեն ինք տեսեք, ոպ չին գնում, տենում եք։ Արդեն քյաբաբը, լե լե բայց պետի տրորես, էլի։ Տրորես ջուր ավելացնում ես։ Չէ, ջուր։ Պետք է մի քիչ ծեծել։ Ես ինձ խփեց, որ ոտերը դուրս կամ է, չէ։ Ի խոսքով սենց է անելու, հետո ինչ ես անում։ Հետո դնում եմ խալադիլին։ Խոլադը։ Չէ, խալադիլին։ Ինչքան ժոպե։ Սարի ինքը, մատերը մեջ տանես, մի մատերը սարի։ Այսին ես գնամ գամ հետո կսարքես, թե հիմա ես սարքելու եմ։ Ես սարքելու եմ այն վաղ, որ դու չտենաս։ Շնորհակալություն։
Լավ դուրս կան, գնամ կան բնոր սարքես, թե հիմա եք սարքելու ուտեք։ Եպես ուզում։ Ես եք կան ուտեմ, հանա նկարեմ, որ հիմա ես գնացի էլ չեմ կարա նկարեմ։ Եպես եք ուտեմ։ Դե ես ամի ժամից դուս եմ գալի ժամ-ժամ, երկու ժամից էլի։ Չէ, բայց կարող ես սարքես ուտեմ նոր դուս կան։ Լավ սարքի ուտեմ դուս կան։ Չնայած կարող, ոբշիմ լավ ես ատենանք էլի, ոնց կստացվի։ Վերջ, այսպես ուտրամբովկա արեց, հիմա դնում եմ խալադրնիկը, ու մորանանք իրար մի ժամ։ Իդեպ, եթե ձեզ հետաքրքիր է, որտեղից կարող եք ձեռք բերել ջայլամիմիս, ես արդեն են հին վիդեոներում նշել եմ, Էկոֆարմից կարող եք գնել, իրենք վաճառում են ջայլամիմիս։ Հանգա, բայց շատ համով է։ Հա, շատ համով է։ Մի հատ դուրս եմ գալիս, գնամ խանութ արագ արագ դուրանեմ, հետ գնամ։ Խանութ եմ արագ դրի։ Արագ դուրանեմ ու գնամ դուրս։ Արդեն տանն եմ, սյո։ Հանեցի արդեն, հիմա պետք է վրան գլազուր լցնեմ։ Սյո, արդեն լցրեցի գլազուրն էլ, տոկ-տոկ եմ ես սիրում, հեզ ամյած սուրջ կխմեմ տոկ-տոկ, հետո մի կտոր բան կուտեմ ու կպատրաստեմ դուրս գալուն։ Լտեսեք ինչ սիրուն է, ասո, ոչին ես կտրեմ կտեսնեք։ Հել է մեր կիսաներին է, իրանք այս ինձ ողոր իրար էտ են, երկու քուրիքներով։ Տեսեք ինչ հրաշքա ու ամենակարևոր է, ենքան փափուկա խմորը, դուք չեք պատկերացնի ու սոչնի։ Տեսեք ինչ փափուկա։ Տորթից վայելեմ, սուրճս խմեմ ու պատրաստվեմ։ Վերջ գնում եմ պատրաստվելու, որովհետև հեսա կերջամեծ պապան կգա, որ ինձ տանի քաղաք։ Հելը նորից նայեք, ինքը իրա պապային է օգնում բաները, պարկետները տանում է հետև տան, լցնում է ակաշկայի մեջ ու տանում է, 5 տարեկան չկա իմ տղեն, այս հենց ինքը մեծ է իրան պոհում, ծովը տոնեմ, առավոտ լիքներ ստեղ, արդեն տարել է ու առանց հարցնել, առանց խնդրել, ինքը որոշեց, որ պիտի իրա պապային օգնի, ող ծովը տոնեմ, տղես։ Նայեք հիմա այն կամից կբերի, տեսեք ես այն կամից փայտերը կբերի, կաշկայով վրացում է, բերում է, տանում է, տանին հետ է նա դնում, ես այն կկշում է կողքից մամայի գոնձը, մամայի տղեն, դտենակ ինչ է հավ, ծովը տում է մայ տղա։ Ես է մամայի աղջի։ Ես է մամայի աղջի։ Քիչ քիչ Շրջի դա մի քիչ կողտ, այդ ես, եսա։ Նրնեմ ես քեզ այդ տղա, մամայի ապագա, պաշպան։ Մամայի ու պապայի պաշպանն է մեծանում ինքը, հելե, ուսերիտ մերնեմ այդ տղա։ Սովը տղան է, տեսնում եք, բա, մեծերս քիչ են կարա անեն։ Ես մազերս վենեցի հիմա արյակ շպավեմ պապանեքով, որդեն ուշանում եմ ահավոր։ Ես որ վալուքս կրավատն է։ Այսյան պատրաստ եմ, դուրս եմ գալի սենց լայն, շարվերներ ոչ մերա։ Հախ մուստ կեկա։ Հախ մուստ կեկա։ Հե աշկան քանի ու բերանք եմ բերում են կահավորը, մենց պրոպկայա հոս։ Ստեղ միշտ է չնայած պրոպկա է լինը։ Ես որ հեջ լավ եղանակ չի Եթե ասեմ ջղայն ացած եմ, այդ կնշանակի ոչինչ չասել, նա սկսեց անձրև այդ հեչ է լոդանդամ։ Ես ոչ գումարային փոխանցում չկարացանեմ, որովհետև պաչ մուտիկ սախ գումարներ նստելա չգործող քարտիզ վրա։ Ապշում եմ ուղակի։ Մա պտի սպասեմ, ինչև թազե քարտին փոխանցեմ փողերը, ապսուրդ էլի, ապսուրդ։ Զարդ բանք կնենցի, ոչ մի տեղ չկարողացա գործարքս անել, հիսա հեռախոսիս է կնեցի, ես ուրիս ժղայնացած եմ, դեն տուն եմ գնում էլ, չեմ կարի ամբողջ ընթացքը նկարեմ, հասնեմ տուն, Զարդ կա գդնեմ, բա ինչ բուջուշունը, ես եթե ինչ բուջուշունը, ոնց կարա մարդ, ես կան, նայ, փոքր, ես ինչ շունը, բա, արդեն տանն եմ, ոչ մի գործարք չկարողաց անել, բաց հարցակապես, բարկացած եմ խիստ, 4 ժամ դրսում եմ եղել, բայց հեսա մի հատ գնամ երեխուն խանութ ավտո առնեմ, ավտոյա տեսել, գանք, ու խորոված ուտենք, քյաբա փասարկում ձյաձյում։ Տեր են մենք սիս տեսել, ուտենանք ինչ ապեսում։ Այս գործիքներն էիր ասում։ Դե գործիքներ ես ուզում առնենք։ Այս գործիքներն էիր ասում։ Հա։
Ինչ ավտոյր էս էիր տեսե։ Այդ օդյաձյան էլ առավոտվա իրա սարկած էտ ջայլամի կյաբապնա դրել վրան։ Շատ արագուտ են, որովհետև աշակերտուի ունեմ, այսօր շատ լարված օր է ինձ մոտ։ Ինձ թվում է համով կուտեմ, ներվերս կհանգստանա։ 400 գրամ ջայլամի միսից եղավ 3 հատ կյաբապ։ Բարի ախորժակ։ Աշակերտուիս եկավ, պիտի պարապեմ, բրտուճը վերանիս աշակերտուիս եկավ։ Հիմա պիտի պարապեմ, քիչքն բարկացած եմ, բայց հեսա կթողի բարկուճը։ Աշակերտուիս գնաց, խաղալիքները բացեցինք, ինձ թվում արդեն վիդեոն տեսել եք։ Այսօր էլ հավես չունեմ նկարելու, այսօր օրը սահմանափակ ենք, երևի թե սա երեխեքի կտանեմ, կքնացնեմ, մենք էլ կնստենք մի քիչ կինո կնայենք ու կքնենք։ Շնորհակալ եմ շատ, որ հետևեցիք այսօրվա իմ լարված օրին ներկա եղաք, կներեկավել պակաս։ Այդքան է, չմոռանաք պատվիս կատակ, մեր փղիկները տեսեք ինչ լովն են։